Եվ որ սրտի ստենտավորման գործողությունը կարող է էժանանալ 30-35 մինչև 40%։ Եթե մենք ներդնենք 5 տարվա ամորտիզացիա, ֆիքսված աշխատավարձներ, բարձր աշխատավարձներ անձնակազմի համար, եւ ապահովենք հիվանդանոցները մինիմում 5 գործառույթով օրեկան, 5 ստենտավորումով օրեկան, 40%-ով կարող ենք գները իջնել։ Այս է այն ուղղությունը, որով մենք այսօր գնում ենք եւ որով որը շուտով ներկայանում է։ Նույնը վերաբերվում է դեղերի եւ դեղմատակարարման հարցում գնագոյացմանը։ Մենք վարում ենք բանակցություններ մի շարք մատակարարների հետ եւ շուտով ես կարծում եմ մենք կարող ենք համատեղ հանդիպել եւ փաստել, որ դեղերի գները զգալիորեն իջնելու են, օրինակ այնպիսի դեղ, ինչպիսին է հերցեգինը, որը օգտագործվում է անկալոգիայում եւ այսօր շուկայում արժի 680,000 դրամ մեկ ամպուլան, իսկ մենք գիտենք, որ մի կուրս բուժումը տանում է 18-ից 20 ամպուլա եւ կարելի է գումարը հաշվարկել եւ հասկանալ, ինչքան բնակչության է հասանելի այս բուժումը։ Այսօր մենք ձեռնամուխ ենք եղել եւ վաղը Հայաստան կգան ներկայացուցիչների ընկերության եւ ես կարծում եմ, որ բանակցությունների շնորհիվ մենք իջեցնենք այս գինը մոտավորապես 50%-ով, այսինքն նա կարժենա ոչ ավել, քան 400,000 դրամ, 680 դեղ։ Այսպիսի գործողությունների հաշվին մենք նախատեսում ենք մեր ունեցած բյուջեն ավելի արդյունավետ դարձնել, ավելի շատ բնակչության օգուտ տալ, սա մի կողմից, մյուս կողմից մեր ապահովագրական հավակնությունները, ապահովագրական ծառայությունների ներդրումը Հայաստանում թույլ է տալիս մտածել, որ մոտակա 3-4 տարվա ընթացքում Հայաստանը կունենա կատարյալ ֆինանսավորման մի համակարգ և ավելի երկարատև առողջ կյանքի տևողություն։